գարնանային նոր եթերաշրջան։ Ես արդեն տանն եմ, կարող եք ինձ գրկել եւ համբուրել իմ սիրելի ընտանիք։ Գարուն, թարմության, գեղեցկության։ Գառնուկս, դու աշխարհի ամենալավ ամուսինն ես։ Եվ իհարկե, սիրո ժամանակ։ Մարտի 8-ը շնորհավոր, Իրինա ջան։ Սիրո խոստովանություններ, սիրահետումներ, սիրատացումներ, սիրաընդվզումներ, մի խոսքով սեր, սեր, սեր։ Սակայն բռնվեցիր գառնիկ տղա։ Դե մի քիչ հետո կգաս իմ սենյակ, հա։ Հա, եղավ։ Ապայժ, ազատ բարև։ Յա, այս Կարմենի հետ սիլիբիլ ես անում այս շուն։ Սակայն ամեն ինչ այդքան էլ հարդ չէ Ազիզյանների թակավորությունում։ Ես ու՞ր ես հաց բարձրացնում։ Ռոզանա, իսկ Գառնիկը բա ասաց է ինչպես միշտ դավաճան Մարին Վանասուն դուրդ կգա որ մեկը քրոջը տենց բանասի հը դե Լևոն Շիկնել ես Ղազարոս Աղայանի անվան դպրոցում եմ սովորում այլ ոչ թե Վալերի Լյոնչևի մի խոսքով ավելի լավ է դիտեք ինքներդ լավ հա կստացի մի ավ ոնց թե չես քնի մարդու հետ իրալիս լավին պետք է ճարեի հա Ազիզյանները, այսօր, Armenia TV-ի եթերում։